Մենք Թուրքիայի հետ սահմանը բացելու մի քիչ, այսպես ասեմ, գերագնահատում ենք այդ հարցը, եւ լավ եւ վատ իմաստով։ Նրանք ովքեր դրա մեջ փնտրում են այս ռոպեական տնտեսական ինչ-որ ցնցող շահավետություն, եւ նրանք ովքեր գտնում են, որ եթե գա մի օր, որ մեր սուբյեկտները իրար մեջ ուղղակի կարողանան առևտուր անել, այդ սահման բացել ասածը իրականում դա է։ Ապա թուրքական ապրանքը գրավի մեր շուկան։ Գիտեք, ճշմարտությունը դրանց մեջտեղում է, այսինքն նախ տեխնիկապես, մինչև Թուրքիան սահմանը բացելը, մենք եւ Թուրքիան պիտի որպես տնտեսական գործընկեր իրար ճանաչենք։ Այսօր մեր եւ Թուրքիայի միջեւ, Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ ոչ մի կանոնակարգող փաստաթուղթ չկա։ Բացարձակապես։ Նույնիսկ առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ երկիր որպես, երկուսը իրար չեն ճանաչում։ Իրենք դեմ չեղան, ամերիկացիները հորդորեցին իրենց, որպեսի դեմ չքվեարկեն, բայց նաև չճանաչելով, այդպեսի հոդված կա Մարակեշի համաձայնագրում, 13-րդ հոդվածն է։ Այսինքն մինչև դա կայանա, առնվազն շատ երկար պրոցեսը, գումարած, որ մենք ԵԱՏՄ անդամ ենք, իրենք Եվրոպական մաքսային միության անդամ են, եւ որքանով Եվրամիությունը եւ Ռուսաստանը կթողնեն, որպեսզի իրենց միջև գործի, ասենք, թե որևէ մի առևտրի ռեժիմ, որը որ տարբերվում է մնացածից, կամ կկարողանան համաձայնվել, որովհետեւ ի վերջո այդ երկու միությունները պիտի իրար հետ բանակցեն։ Եվ ասեմ ինչու, ասեմ հիմա բացատրեմ այդ տարբերությունը։ Եթե գալիս է ապրանք, որը որ թուրքական ծագման է, մեր օրենսդրության մեջ, ոչ էլ միջազգային պայմանագրերում, չկա որևէ նորմ, որով մենք կարողանանք որոշել դրա նկատմամբ կիրառվող մաքսաթուրքը։ Բացատրեմ, ունենք առևտրի շրջանառություն ֆիզիկական անձանց ուղեբեռի ձևով հիմնականում, որի ծագումը էական չէ, եւ ունենք երկրորդը փոխված ծագման երկրով կամ եւ այլն, Վրաստանով, տարբեր այլ ուղիներով։ Որտեղ ոչ մեր ապրանքը Թուրքիայում, ոչ էլ թուրքական ապրանքը Հայաստանում օրինական որպես այդպիսի ծագում ունենալու համար հիմքեր չկան։ Իսկ որպես այդ հիմքերը ստեղծվեն, նախ պիտի մենք իրար ճանաչենք ԱՀԿ անդամ երկրներ, հետո պիտի համաձայնագրեր լինեն, նախ պիտի սկսեն դիվանագիտականից, պատկերացնում եք ինչքան մեծ իրավապայմանագրային բազա պիտի ստեղծի, որ նոր կարողանա թուրքական ծագման որևէ ապրանք օրինական որպես երկու սուբյեկտների մեջ կնքված պայմանագրերով ապրանք ներմուծի Հայաստան։ Իսկ մեր օրենսդրությունը ներկայումս այնպիսի վիճակում է, որ եթե օրինակ դա ստացվի, հայկական ֆինանսական, եթե օրինակ չկա, որպեսի դա ստացվի, մի 5-10 տարի պետք է։ Ահա, 5-10 տարի հետո, այսինքն նաև օրենսդրությունը։ Բացի այդ, ես մի բան եմ ասեմ ձեզ, Թուրքիան չի բացելու իր սահմանը։ Թուրքիան հիմա այդ դիրքերից հանդես է գալիս, որպեսի Ադրբեջանի այս պահի այս ռոպեական ցանկությունները Հայաստանը բավարարի։ Որտեվ Թուրքիայի համար Հայաստան պետության գոյությունը ինքնին անընդունելի է։ Իրենց նպատակը, իրենց պատմական իղձը, որը իրենք չեն թաքցնում, բացեի բաց հայտարարում են։ Առաջին 2020 թվականի մարտին հայտարարեցին, որ հայերը մեր սրի մնացորդներն են, իսկ 2020 թվականի նոյեմբերյան Բաքվում շքերթի ժամանակ Էրդողանը հայտարարեց, որ իրենց պատմական առաքելությունն է շարունակել 20-րդ դարի սկզբի թուրքական փաշաների գործը։ Այսինքն, իսկ ո՞րն էր թուրքական փաշաների գործը։ Հայոց ցեղասպանությունը։ Բացեի բաց հայտարարեցին, եւ ոչ մի արձագանք ոչ Հայաստանից, ոչ Արցախից, ոչ էլ Սփյուռքի այն մեծամասնությունից, որոնք 15 թվականի ժառանգների, զոհերի ու տուժածների ժառանգներն են։ Փաստորեն ստացվեց, որ ցեղասպանողը իլուր աշխարհի հայտարարեց, այլ չեմ խոսում միջազգային հանրություն ասացի մասին, որը ընդհանրապես լուր ոչ մի ծպտուն չանա։ Դե եթե մենք չենք
բարձրաձայնում, բնականաբար նրանք էլ ասելիք չունեն։ Իսկ այն բոլորը համաձայն են, որ Թուրքիան իրականացնի երկրորդ ցեղասպանությունը։ Բայց Հայաստանի իշխանությունները։ Առաջինը լռել են Հայաստանի իշխանությունները։ Այսինքն այստեղ խոսել նրա մասին, որ Թուրքիան նպատակ ունի Հայաստանի հետ, որևէ չկա այդպիսի բան։ Հայաստանը նպատակ ունի, իսկ Թուրքիան Հայաստանը նպատակ ունի նորմալ հարաբերություններ ունենալ բոլորի հետ, բայց ոչ Հայաստան ասելով նկատի ունեմ հայ ժողովուրդը, հայ ազգը եւ ոչ թե նրան ներկայացնողները, որոնք այսօր բացարձակապես հայի արժանապատվության հետ որևէ առնչություն չունեն։ Արցախի ծրաժարումի չէ, Արցախի ինքնորոշումի ծրաժարում։ Սրանք տարբեր բաներ են։ Դիվանագիտորեն դրանք տարբեր բաներ են։ Ռեպարացիա, կոնտրիբուցիա, ինչ են ենթադրում, խոսքը մենք փորձենք բացատրել։ Սկսած հողեր տալուց, վերջացրած, ասենք, պաշտպանության համակարգում զենք չարտադրելու արգելքով, զինվորների քանակով, եւ այլն, եւ այլն, ամենավատ բաները աշխարհի։ Օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո տեսեք Գերմանիայի ու Ճապոնիայի նկատմամբ ինչ են կիրառել։ Շատ ավելի մեղմ են վարվել իհարկե, բայց մինչև այսօր օրինակ Գերմանիայի նկատմամբ զենքի արտադրության որոշակի սահմանափակումներ կան, նույնը կա Ճապոնիայի նկատմամբ։ Կուրիլյան կղզիները ինչի արդյունք են։ Կալինինգրադը, Քյոնիսբերգը ինչի արդյունք են։ Եվ բազմաթիվ այլ կապիտուլացիայի եւ դրա հետեւանքով արդեն դիվանագիտական աշխարհում ընդունված բան։ Այդ հարցում միայն միջազգային հանրությունը ասածը կամ մնացածը կարող են մեղմել, բայց վերացնել դա հնարավոր չլինի։ Այսինքն այսօր էլ չեմ ասում նրանց ֆինանսական այլ պահանջների մասին։ Բարդ process է, բայց վտանգը շատ մեծ է։ Այդպես չի, որ իրենք տենց դա կարող են հաստատ դա կախված է Հայաստանի դիրքորոշումից է կախված ցանկացած հարց։ Եթե մենք սահմանագծում ենք եւ մենք ցանկացած աշխարհակաղակական կենտրոնի ներկայացնում ենք մեր դիրքորոշումը եւ պաշտպանում ենք դա ազնվորեն, ոչ թե ձևեր թափելով, ես ձեզ հավաստիացնում եմ, չկա այդպիսի խնդիր, որ չլուծվի։ Բայց կապիտուլացված իշխանությունը նշանակություն չունի։ Դա այդ այսօրվա մեր իշխանությունը իր վարկով, գիտեք, եթե դրանից որ օրը որ ցանկացած իշխանություն ցանկացած երկրում ցանկացած ժամանակ, երբ որ հայտարարում է, որ աշխարհակաղակական կենտրոնները կամ ինչ ուժերը կամ չգիտեմ ինչ ճնշում են եւ մենք չենք կարող որևէ հարց լուծել դրական մեր ժողովրդի համար, այդ պահից այլևս իրենք անելիք չունեն։ Գիտեք, երբ որ պարտավորությունը չես կատարում բացատրելով ճնշումներով, դու այլևս չպիտի մնաս, դու պիտի գնաս, որպեսզի գտնվեն մարդիկ, ովքեր որ այդ հարցերը կարող են լուծել։ Այսինքն եկեք բարոյական, քաղաքական խնդիրները այստեղ իրար հետ չխառնենք, որովհետև ընդհանրապես լուծումներ չեմ տեսնում։ Ոչ, ճիշտ եմ հասկանում, որ հենց ինքնորոշումից, Արցախի ինքնորոշման հրաժարումից, այդ ամբողջ կոմպլեքսի մեջ է, իրար հետ միասին։ Իրար հետ միասին։ Ու ես ցավում եմ, գիտեք ինչի համար, որ տնտեսության, տնտեսական հարցերի ընդհանրապես էլի ավելի, այսպես ասեմ, զարգացմանը միտված հարցերին անդրադառնալու փոխարեն մենք այսօր խոսում ենք մեր լինելության, գոյության մասին ենք խոսում։ Սա ամենամեծ ցավն է, երբ որ մասնագետները այստեղ հավաքված, ես տեսնում եմ բոլորի աչքերի մեջ այդ անհանգստությունը պարզապես ցայտուն է շատ։ Ցայտուն է իրենք, բայց գիտեք ինչ, ես նույն այս հավաքները էլի հույս են տալիս, որ հնարավոր է ճեղքել։ Չկա, անելանելի վիճակներ չեն լինում։ Բանակցողին փոխենք, ամբողջը փոխվելու է, ամբողջը, որտեվ չեն լինի բանավոր պայմանավորվածություններ, չեն լինի այդպիսի անարժանապատիվ կեցված, Թուրքիայի ու Ադրբեջանը այդպիսի հոխորտանք եւ այլն եւ այլն։ Պարոն Ճշմարիտյանին հանրանեկ։ Թողեք մի հատ ծխ։ Ինչ։ Դուք տեսնում եք հնարավորություն այդ բանակցողի վերջը փոխել։ Գիտեք ինչ, ես
Ես ոչ մի անգամ ես քաղաքականությունից չեմ խոսում, ընդհակառակը հենց դրա մասին եմ խոսում։ Եթե ես որևէ մի անգամ իշխանապողություն կամ հեղափոխություն արած լինեի, կամ թեկուզ դրա մասնագետ լինեի, ես կասեի, թե ինչպես դա անում հնարավոր է, բայց ես դրա մասնագետը չեմ ու ես նաև չեմ հասկանում այն մարդկանց, ովքեր նստած տանը կամ թեկուզ խոսափողների առաջ կամ տեսախցիկների առաջ խորհուրդ են տալիս կամ պահանջում են այսպես անել կամ այնպես անել, որպեսի այս հարցը լուծվի։ Ես այդպիսի համարձակություն չեմ կարող իմ վրա վերցնել ու ասել, այսա պետք է անել։ Մի բան գիտեմ, ժողովրդին պետք է տեղեկացնել ճշմարտությունը։ Թող ժողովուրդը իմանա այն, ինչ որ ինքը խապված է եղել, այսօր շատ մարդ կան, չէ՞, որ ասում են, մենք խապված ենք, 25 տարի խապված ենք եւ այլը, բոլորը դա մեծ մասը հիմա դա են ասում։ Դրա համար իրենց պետք է տալ ճշմարտությունը։